Սուպալի Սակարտովոս Իմերետիս բյուրուս տամջդոմարեմ շեպես է պարկինգ սերվիսիս ին աղմդեկ ուտայսի սակալոքու սասամարդլուս մի մարդա։ Սուլայես գանմարդաբի չեպես է սաջարոր էստրշի ջերած արդավորը գիստրերաբիամի իստույս պարկ Սերուսիս ադմինիստրացիա պեիսբուկիս գործը գամո էխ մաուրա, մատի գանցխադեմի ծուլայես մոգալակեմի շեցնոմաշի շեղավս, շեկախսանեմ թրով պարգիրեմիս ախալի սիստեմը կուտայիշի որիտաս թեքուսմերից լինանամոք մե� Մե դաճարիմ է մուլա, կուտայիշ, պարկիր է բազի, արի ուկանոնո, թու ին միացի դաճարիմ դեմ, արի ուկանոնո, թու ռամ է մուլիշ է սուլայիկ, արի ուկանոնո, դա էս է կոնդեմար է, խոյլա դաբրուն է բազ, մողությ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 ու Թուք իկադաղթին է դատիլարի, թու առակ չամոյեցերոտ։ Դա դղես մի մարդավ, սասամարլոս, ռատա շեղուչերոս մոգվետեմի սուպլեպա իմ շեպես ես, ոմեսաց սաղաց սերվիսի գույա, պարկին սերվիսի գույա։ Ակ մարդիվա, թարիս Սկութայիսիս մերիա շորիսա դա, շեպոսը պարկին շորիս, կապրում եմ խլիշե կորուլեպա, պարկին սերվիսիս միեր, առայիս սրուլա չէ սրուլեպուլի, իս վալդեպուլ է, վրաց արսաղեպուլի մերիա դան, ռոմ գամոխոպիլի, սա պարկին գ ավտոմոբիլ էպիս մձղոլ էպս,